Դե որոշ պատասխաններ, այո, որոշները ոչ, հետո այլ հարցերի միջոցով ավելի սպառիչ են դառնում դրանք։ Այսինքն հարցականներ մնացին թե ոչ։ Ապրիլյանի թեման այս հարցը պատասխանով կարող եք համարել սպառված, թե դեռ հարցեր մնացին, որ ոչ, դեռևս մարդիկ կան, որ նրանց հետ պետք է լսել, այո, գործընթացը շարունակվում է։ Եվ երբ բոլորին լսենք, նոր արդեն վերջնական արդյունքները գնահատական մտահոգությունները բարձրացին։ Ինչ մտահոգությունները։ Դե պատերազմի հետ կապված, որ ասում են, չգիտեմ, վարելիք չի եղել, տեղյակ չեն եղել, նույնիսկ դավադրությունների ժամից գուցե թվաբաժանի կառավարություն կար ուժերի հետ։ Այս ապրիլյան հանձնաժողովի քննության արդյունքների մասին դեռևս չեմ հայտնի, դա որոշակի ժամանակ անց եզրակացությամբ կամփոփվի, ամփոփելուց հետո բոլորին պարզ կլինի այն ամենով, որքանով որ պետական գաղտնիք չի պարունակում, թե որ կասկածներն են փառատվել եւ որոնք Պարոն Խաչատրյան, որ ասում եք, դեռ կան հարցեր, որոնց պատասխանները պետք է տրվեն, այսինքն կան հարցեր, որոնց հասարակությանը չի տիրապետում, այն անձինք պետք է Նախ ցանկացած հարց, ցանկացած փաստ պետք է նաև ստուգվի մի քանի ձև։ Այո, ցանկացած տվյալ դա դեռևս հաստատված հանգամանք չէ, քանի դեռ մի քանի օկու կողմից չեն հաստատվել, դա սովորական քննության մեթոդ է եւ բոլոր փաստերը ստուգվում են մի քանի անգամ։ Այսինքն սա ուղղակի հարցու պատասխան է, թե հարցականության հարցու պատասխան։ Հարց